Մեր Աշվինը աղել, ընդ է հյուրանոցն է սաղապահովել, բայց գումարը մենք ենք տվել հյուրանոցին։ Այն փոխհատուցումը կուզենեմ ստանամ, որևէ հենց ծախսել եմ, ավել ծախսել եմ։ Կային մարդիկ, որոնք ռիսեպշնում էին, քանի որ իրենց գումարը իրանք չէին նախատեսել, ինչքան պիտի վճարեն, մնացել էին դրսում։ Ես ողանում եմ, ես ոչ մի մանով չի արձակցել, մենք մեր Աշվին ենք մնացել։